Վերաբերում է այս Նիկոլի ընկերուհուն, որը անհասկանալի կարգավիճակով ֆրֆռում է, ինչ որ ակցիաներ է անում, ես չգիտեմ, հələ երկրից դուրս էլ է, գիտեք, պետության հաշվին ֆրֆռում, չգիտես ով է։ Ընկերուհին է, ասենք։ Պրոստը ընկերուհին է։ Կարար դասընկերուհին էլ լիներ, բայց չէ, ինքը տենց որոշ բենեֆիտներ ենթադրող ընկերուհի է, այդ թվում երեխեքի մերն է, եւ տենց կատեգորիայի կնիկ է ինչ որ մի խոսքով, ինչ ա արել, ուրեմն Հրապարակ օրաթերթը տեղեկացնում էր, ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը մտերիմներին բողոքել է, թե մեզանից պահանջում են այդ կնոջը նույն պատվին արժանացնել, նույն ձև դիմավորել, ճանապարհել, ինչպես ամուսնուն։ Այսինքն Նիկոլենք ասել են՝ «Յա ես, յա կնիկս, կնիկս», չէ՞, էլի, դե չի։ Այդ աղջիկը, հա, այդ կինը։ Նույնն ենք, ախպեր ջան։ Ու ես ասեմ ձեզ, ես ենթադրում եմ, որ նաև իրանց պետական ապարատում իրանց ունեցած կշիռը, էլի տենց մոտ պլյուս մինուս տենց կարող նույնն է լինի, էլի մի բան էլ էնի ավել կարող լինի, որտեվ մի հատ էլ ազդեցություն ունեն երկրորդի վրա։ Սա, ես չգիտեմ, նենց չի որ զարմանալի բան է, որ պահանջում են նման բան։ Ես վստահ եմ, օրինակ, ես որ ինքը ֆրֆռում է, հիմա Գյումրի է կարծեմ գնացել, Ապարանից է, ինչ է գցել, ինչ որ կրթվել են օրաձևերի հետ։ Հիմար, արա, դի հիմարությունը որ դուս բերի։